Ծրագրի գլխավոր հովանավոր Flawless Laser Center. Բարի երեկո, սիրելի ուսադիտողներ, դուք դիտում եք Թագ ծրագիրը, մենք ուղիղ եթերում ենք։ Մենք վերջերս հյուրընկալեցինք, առիթ ունեցանք ծանոթանալու եւ հյուրընկալելու այստեղ Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամի ղեկավար հիմնադիր տիկին Սեդա Ղազարյանի հետ։ Եվ այսօր նորից առիթ ունենք նրա հետ զրուցելու, նա այսօր մեր տաղավարում է եւ նրան միացել են իր աջակիցները՝ տիկին Զեփյուր Օհանեսյանը եւ Ալին Անտոնյանը։ Բարի երեկո։ Ուրախ եմ, որ նորից առիթ ունենք խոսելու ձեր կարևոր եւ բարի գործի համար, որ կատարում եք Հայաստանում։ Կխնդրեմ, որպեսզի մի փոքր պատմեք ձեր մասին եւ ասեք, թե ինչ առնչություն ունեք այս կենտրոնի հետ, այսինքն ինչու եք անում ձեր աջակցությունը եւ ինչ համատեղ աշխատանքներ եք արել տիկին Սեդայի հետ։ Սկսելու համար ես ասեմ, թե վերջին 17-18 տարիներուն ամեն տարի ամեն ամառ Հայաստան գերտան որոշ ծրագիրներով, ուրեմն իրենք ինձ ընտանիքի բարեկամներ են, եւ երբ սկսան արդեն իրենք այս հիմնարկը, բարեգործական հիմնարկը, ես իրենց հետ էի եւ միշտ կհետեվեի եւ կհավատամ իրենց աշխատանքին, երբ սկսան դարբեր ծրագիրներ ունենալ եւ աշխատել, փորձեցի իրենց օգտագարելալ եւ միջև հիմա ամեն ամառ, երբ որ գերտամ, իմ ծրագիրները սերբ կամ փոխճաստեմ, իրենց ծրագրին հետ կսկսեմ աշխատել։ Պատմեք մի փոքր ձեր տպավորությունների մասին, լավ։ Շատ ինչպես ասեմ, երբ որ Lighthouse-ի շենքին առջև եկա, հազի որ ոտքս թրի թուրեն ներս, շատ աստվեցա, որ ընդանուր արմամբ, գիտես, չես գիտեր դեղը, ինչ տեսակ, չիմացիտ ինչ պիտի էլ է, բայց մեջես ասանք ըսկացում եկա, որ գարձես աստուզում է, որ աստեղ նորոգված դեղ մը պիտի լա ժողովորդին, ասանք լույս մի եկա, որ ինձի, որ աստեղիները դրված է աստված իրենց, որպեսի ատ լույսով գյանքը շարնակեն, այո, եւ այլ շարնագեն։ Եվ այդ ցվիդագով եւ ֆորմադա եւ դեղը դեսա, զարմանալի մեկ թե մակրոչամփով, թե ներսի այդ լա մակրոները, լա գիները, որ ստաֆը, որ գոքնեն անդե, շատ զարմացա, շատ, եւ շոքե եղա, որ չէի սպասեր։ Օֆիսները որ մտա, dental office-ը մտա, psychiatrist-ի office-ը որ մտա, գամ մնացած խանոցը, գամ այդ բզդիկներուն, այդ երդասարտներուն դեղերը, որ երթան գճաշ են, գուդեն, չէի սպասեր գոր, շատ շոքե եղա, որ վաո, ասանք Աստուծո գործը իրականությամբ ինչպես revelation մը եղած է գյանքի մեջ, եւ մեկ revelation-ը ասի գայ է, որ ինքը Աստված ինքը իր ցերկով է սկսավ, անշուշտ գործածեց դիգին Սեթային եւ Ամոզոհրաբին ցերկով, որ իրենք իրեն ցայնը լսելով է, որ ուզեցին ասկայլը առնել եւ շարնագաբայս բիջի կարենան քլոխանել։ Սո ի՞նչ է կարծում, որքանով կարևոր է նրանց կատարած գործը այսօր Հայաստանում, ընդհանուր առմամբ ի՞նչ կարևորություն ունի, ի՞նչ անհրաժեշտություն ունի այս ամենը։ Իրականաչափից շատ-շատ կարևոր է, որովհետև ես գիտեք, մենք սփյուռքի մեջ դարբեր գմեցնանք, դարբեր մեծած ենք, հայրենիքի գարոդով, հայ ամեն բանը վեր է, հայ մաքուր է, հայ կողջլար, հայը սդախոս չլար, այդ ցևով մեծած ենք։ Շատ հավանաբար մեր ծնողները ցևով մսխալ տաստիարակած են, կամ այդպես տաստիարակած են, եւ երբ Հայաստան գերտաս եւ դարբեր պատկերներ կտեսնես, մենք սորված ենք, որ հայը բեք չէ մուրա, երբ որ մուրացիկ կտեսնես, շատ կաստվիս, բայց ժամանակի ընթացքին կվարժվիս եւ կփորձես օգտակար լալ, իրենց փոխանակ փողը տալու, տրամ տալու, գրնաս իրեն այդ նստիլ խոսիլ եւ քաղապար տալ, որ այդ տրամին դեղ քեզ ես գերտամ փամը գառնեմ, երկու հոս նստե եւ ծախի, սեմ ենք դե փոքր ծևով, բայց երբ թեմ հատիման եկա այս ծրակրին, Մայրադան ծրագրին, ինձի համար իրականության մեջ ապտակ մներ։ Զորավոր ապտակ մը այդ ընկերային մտնոլորտի education-ին, այդ գրթության բագասը, որ մեր հայ երիտասարդությունը անշուշտ չեն կարող ընդհանրացնել։ Ասիկա միան այդ, ես կխոսիմ այդ մասին, որ ագանադես եղա։ Երիտասարդներ, որ մինչև հիմա գրնամ սել 20-30 հոգի հետ աշխատած եմ ես,
որոնք գաղափարը ունին, թե ինչ է ընդանեկան սրբությունը, ինչ կնշանակե դամը մեջ հայր և մայր ըլլա, ինչ կնշանակե անցմը, որ զավակ ունենալի առաջ շարքեմը պետք է անցնի օրենքով։ Այո, մենք 21-րդ դարն ենք, բայց չեմ խորիր, որ դագավին մեր այդ սովորություններեն դուրս ելած ենք։ Հաճախ հարցումներ կհարցնեի, որ լավ, ուր ամուսնացած եք, ձեր քյուղը կամ Երևան, կամ ԶԱԳՍ ուր եղած եք, պատասխանը, չէ, ԶԱԳՍ չենք եղած։ Ոնց, լավ, եկեղեցական հարսանիք, չէ, չենք եղած, բայց ոնց էս երեխան ուրտեղ են եկած է, դարետարցի առիթով մեզ ծանոթացուցին և ուրախ ժամանակ ունեցանք և երեխան ծնավ և իմ ամուսինս է։ Իրենց համար այդ ամուսինի ընդանիքի պաշտպանության հայր մայրի քիդակցությունը քիչ մը դարբեր է և անոր համար գսեմ ինձ համար ապտակ մներ այդ մեկը։ Եվ կգարձեմ, որ շատ կարևոր է այդ հաստատությունը, որտև նվազագույն բանը, որ գա իրենց հոգտանելի ավելի, այդ մեր հայկական սովորություններ կամ նորմերը, այդ բաները կսորվին, ընտանիք բահելու մասին կսորվին, ընտանիքի կարևորության մասին կսորվին, որտև եթե այսօր այս սերունդը չգիծավ, եկող սերունդը ալավելի դարբեր ձևով պիտի մոտենա։ Ինձի համար կարծեմ, որ շատ կարևոր է և մանավանդ, երբ իրենք դուժած մայրեր են, դուժած կիներ են, երբ կուկան հոս կտեսնեն, այդ հաստատության մեջ կտեսնեն քուրքուրանք, կտեսնեն, որ մեկը գա, որ բոլորը մին իրենք մեջտեղ չեն մնացած, անցեր տեսած են, որ օրինակ գամուրջին վրա են փերած են, ինձի անսնասպանը լալու բանով, երբ որ եկած և տեսած է, որ իսկապես դագավին աշխարհը փուլ չէ եկած, դագավին մարդիկ կան, որ իրենց կհոգան, կսորվին հոնդեղ շատ բաներ գենցաղի մասին, և որքան երկար թիմանա լայթհաուզը, այդքան օգտակար կլանք այդ երիտասարդ գիներուն կամ մայրերուն։ Լայթհաուսի աշխատանքն էլ իհարկե պայմանավորված է նաև բազմաթիվ ձեր նման աջակիցներով, բազմաթիվ յուրաքանչյուր մարդ այստեղ կարող է մասնակից դառնալ, օգնող հանդիսանալ և ձեր էկրաններին անընդհատ կտեսնեք հեռախոսահամար, որով կարող եք կապվել, տեղեկություններ ճշտել և նաև նվիրատվություն անել, և նվիրատվություն տարբեր ձևերի կարելի անել, և դրամական, և պարզապես ֆիզիկապես օգտակար լինելով և այլն։ Կարծում եմ մանրամասնորեն ձեզ կպատասխանեն ձեր հարցերին, եթե զանգարեք։ Տիկին Սեդա, ես անընդհատ մեր 3 հանդիպումների ընթացքում մտածում եմ, և հենց մեր առաջին հանդիպման ժամանակ, երբ եթերից դուրս էինք, ձեզ և ձեր ամուսնուն, երբ ուսումնասիրում էի, լսում էի, ինչպես էիք պատմում, ոգևորված թե այդ շինարարությունը ինչպես արվեց, ամեն մի պատը ինչպես էք կառուցել, միշտ մտածել եմ, որ ինչ հզոր ոգեշնչման աղբյուր եք ունեցել, ինչ հզոր դրթող ուժ է եղել, որ ձեզ օգնել է այս տարիների ընթացքում նման մեծ գործ կազմակերպել և վարել, մարդկանց կյանք եք փրկում, մարդկանց օգնում եք իսկապես հույսով և սիրով լցվել։ Մեզի գործած է աստված, գուդատ ուժ, գուդատ սերը, գուդատ պաշնը մեջս, ոդև չեն է իպր անց, իպր մարդ, ես ալ կհիվանտանամ, ես ալ դիպրես կլլամ, ես ալ ընդանեկան պրոբլմներ ունիմ, ես ալ պայց եվ որ գաղոտեմ, ասան լույս մեջս կվարի և գաշխադի, իմ էր միջոցով գաշխադի, ադանգով մեր մադուրշը մեծավաս անձյալ համար, ավելի աշունին, ամուսինիս 2 ամսվա մեջ մադուրշնեց, և հիմա ադ մադուրին մեջ մենք աս աղջիկները, որ գտարնան իրենց ամուսիններում, կբսակենք, դեր հայր կպերենք, հոն բսակ կնենք հարսանեկան հակուստով, ինքը ու իրեն զավագներ ու ամուսինը դուն կղրգենք, հոն կգնքենք, ես անցյալ ամիս կացի, մի ամիս մնացի, 9 հոգի գնքեցինք, 7 երեխա և 2 մամա, ուրիշ պաներ անում ենք, որ իրենց աստվածա շունչին ծանոթացնենք, աստուծո հոգին մեջերնին ըլլա, որ գարենան ասկյանքի փորձարություններ են թիմանան, մենք ամեն նիս փորձարության
գահանտիբինք, ամենաշատը ես, ընձի շատ թշնամին չորսկոմս շատ կտարնա, որև աստուծո կործը գնեմ, բայց միշտ կսեմ մի էլ գած թուն հոս չես ուզված, ես աստուծո զավագնեմ, ադանգով կարող ենք ասկոր ձրնենք, հիմա մենք չենք հավադում օգոստոսը լա, որ երտանք։ Շատ լավ, շարունակենք ձեր ծրագրերի մասին և ձեր աշխատանքի մասին խոսել, նորից հիշեցնեմ ձեր էկրաններին գրված համարով զանգարեք, հենց այս պահին ճշտեք տեղեկություններ, մասնակից դարձեք այս շարժմանը։ Ձեր էկրաններին երևում է մեր ծրագրի գլխավոր հովանավոր Flawless Laser-ային կենտրոնի հեռախոսահամարը, գրանցեք և օգտվեք այս կենտրոնի ծառայություններից։ Մեր տաղավարում այսօր Armenian Lighthouse բարեգործական ընկերության հիմնադիր տիկին Սեդա Ղազարյանն է և նրա գործընկերները, աջակիցները, Զեփյուր Օհանեսյանը և Ալին Անտոնյանը։ Գիտեք, ես շարունակ մտածում եմ այն հարցի մասին, թե այդ կանայք ճնշված, բռնության ենթարկված, երբ գալիս են մայրատուն, ձեր ապաստարան, դիմում են օգնության և որոշ ժամանակ ապրում են ձեզ մոտ, ըստ ձեր պատմությունների, ձեր տպավորությունների, պատկերացնում եմ, թե ինչ մեծ փոփոխություն է նրանց կյանքում տեղի ունենում, բոլորովին մի այլ միջավայրի մեջ են հայտնվում, բոլորովին այլ մտնոլորտ, այլ վերաբերմունք, կարծես վերականգնում են իրենց ուժերը և հույսով են լցվում, բայց դա հավերժ չի տևում, ես համոզված եմ, որ ինչքան էլ հոգեբանական փոփոխություն նրանց մեջ լինի, կազդուրվեն ֆիզիկապես նաև տրամադրության առումով, էմոցիոնալ առումով, նրանք պետք է հետո շարունակեն իրենց կյանքը։ Որքան ժամանակ են նրանք անցկացնում, ինչ վիճակով են դուրս գալիս ձեր կենտրոնից, տիկին Սեդա, և ինչպես են շարունակում իրենց կյանքը այս կանայք։ Ուրեմն աղջիկեն գախում ունի, մենք գարնենք իրենց և գսենք, մինչև երկու դարի գբահենք իրենց, եթե պետք է։ Մասմը գան, որ երեք ամիս, չորս ամիս իրենք կպախին, որդի որենքներ գա, պետք է հետևին և ուզում են իրենց թուրսի կյանքը։ Մասմը գան մնում են մետարի, մեկ ու կես տարի, մինչև սկում են զորավոր, անադենը մենք իրենց կասենք լավ, հիմա պատրաստ եք երթալու, մենք ցեզի կօգնենք, իրենց դուն գվարցենք, սպոնսոր կգտնենք Ամերիկայից, որ վճարի իրենց վարձը, ընդհանրապես $50, $60 ամսական, զդլիկ տունիկ մը գվարձի, մոտակա գյուղերում, գյուղի, մեր գյուղի, մոտի գյուղերը, պտխում գյուղը, և իրենց կորձի գտնենք, գարկատրենք միջնորդներով, որ կարենան կորձ բանին, հիմա մեկ ունինք, որ արդեն մազ ինքը կիդեր մեկիչ, սորվեցավ մազ շնել, գտրել մեր մոտ, մանիկյուր, պեդիկյուր, և հիմա աշխատում է մեր կյուրին մեջ, դուն վարձեցինք իրեն, երկու երեխայով, մամանա հետը պերավ ապրելու, բայց մենք կվճարենք վարձկը, և գուկա մեզ մեկ գատը, գերագուրին գոգնենք, ամեն ինչի գոգնենք, բայց ամեն օրվա գյանքի մեջ մտնում է, արդեն մի ամիս եղավ։ Ձեր կապը բայց սկզբնական շրջանում պահպանում ենք, այո, եթե իրենք ուզեն, մենք ընդեղ ենք, մեր հատել ունենք, որ անցյալ դարի նոյեմբերին է լավ, մինչև այսօր, ինքը գյուղին մեջ 5 երեխայով, Ալինին դարի, դեսավ իրեն, դունը, շտգեցինք, վարակուրներով, մոբելիայով, աբրանքով խոհանոցի, երեխաները թբրոց կեցը, շատ կոհ է, շատ կոհ է, անշուշ ես շատ կոհ չեմ դունեն, որդե $50 դունը շատ մեծ պամը չի կարող լինի, բայց ինքը իրեն ունեցած են ավելի լավ է, ասում է, և ինքը հիմա շատ կոհ է։ Տիկին Սեդա, այդ դոնեյշնի նվիրատության մեխանիզմը կուզեմ բացատրեք, դուք ասացիք միացյալ նանգներից կարող են հովանավորել մի այդ ընտանիքի, այո։ Ինչպես է այս մեխանիզմը գսեն, ես կարող եմ ամսական $50 դամ, ամսական $100 դամ, ես անոր համեմատ ընտանիք կգտնամ, որ շատ գարիքավոր է, աս համիս արդենի 7 ընտանիք վերցուցի, նոր, որդև մենք իվենտները արեցինք և այդ իվենտներում մեջ մարդիկ էլան մեջտեղ, որ ուզեցին ընտանիք վերցնեն, ուրեմն $100 վերցուցինք ընտանիք մը, որ հայրալ գա, մայր գա, բայց 8 երեխա են, և գարավարությունին մեզի նամակ է գրե, որ աս բզդիկները արդեն վտանգի մեջ են, որ նյութրիշն չունին, գերագուրի սնունդ պավագան չունին, որ աս երեխաները կարող են հիվան տլան։ Ադոր համար մենք $100 վերցրեցինք, որ իրենց թե գերագուր դանք, թե տրամ դանք, թե որ հոգանք իրենց։ Ուրիշ ընտանիքը մայրը ցկեր կացեր է մամնավաճառության, աղքատության պատճառով, հայրը ստիված դունը մնացեր է երեխաներուն հետ, ուրեմն $50 անոնց վերցուցինք։
Ուրիշ ընտանիք մեր կողմ ձեր մոտակա գյուղերից մարդիկ են, ընտանիքներ են։ Ամեն կողմ են գուկա, մինակ մոտ քյուղեր չեն։ Ամեն կողմ են մեզի նամակներ գուկա, կառավարությունը մի շնորհ կլա, գուկան տուրենիս կզարնեն։ Եվ դուք անձամբ տեսնում եք ինչ ընտանիք է, ինչ վիճակում են։ Եվ գերթանք գերտա նայրան, երբ որ ես հոնչեմ, եթե ես ոսի ձեր տնորենը կենտրոնի։ Կդանին գերթանք դուներնին տեսնանք իրավ է at vichagien hima yere gnzi asets domigbner shat kesh gnatsi seta jan nayran vor steg er antsial varin patsner smda pan chikar chika tviner gar stereonal gar sa computer nal gar ammen inchal gar sa chem garzum anong mer oknutyan betkunin kizes anang megla vor betki menk adi hedevink ais tsrakir mien irents khondeg hyuranotsi bes bahel che gam irents mian hokepanagan gerbov աշխուժացնելը կամ լավս կասնելը չէ, ձրակրին ամենը կարևոր մաս այն է, որ իրենց զորավոր սկալդալ և այդ սկալդալու համար բետք է իրենց կործերու ուղենք, ուրեմն հաստատության են ներս գրնան սորվիլ գար, որդև հսկա գարի սենյակ ունինք, գրնան գուդան ուսուցիչներ ունինք, որ նույնիսկ վալնտիր գուկան չէ, գամավոր գուկան և հաց տխել, գերագուրել, գսարվետ ընել, մակրջուն ընել, որ շատ կարևոր է և լավ փող գպեր է այդ մակրջուն ընելը, եթե մարդ մենիքյուրը, այո, եթե մասնագիտություն են ձեր բերում, աշխատանք են սովորում և ինքնավստահություն են, զորավոր սկան ինքզին, որ աշխարհին, երբ որ դուրս ելեն, իրենք գարենան ինքզինքին ոտքի վրա բահել, որտև այլևս սերկերին ունին ոսկի աբարանչամը, այդ ոսկի աբարանչան գրնա պարագը լալ գամ հազկը լալ, բայց կարևոր այն է, որ գրնան աշխատիլ։ Շատ շնորհակալություն ձեզ, մենք ծրագրերի մասին անմիջապես կխոսենք գովազդային ընդմիջումից հետո, նորից ձեզ ուզում եմ հիշեցնել և հրավիրել զանգահարելու, մասնակցելու, տեղեկանալու այս ամենի մասին, Armenian Lighthouse-ը ունի նաև website, ձեր էկրաններին գրված են բոլոր տեղեկությունները, ծանոթացեք այս հիմնադրամի աշխատանքներին և եթե կարող եք, ուրեմն դարձեք մասնակիցներից մեկը, աջակիցներ։ Ձեր էկրաններին երևում է բալի զայտալական հակուստի խանութի հեռախոսամարը, որի հետ ես համագործակցում եմ, կրում եմ այս խանութի գեղեցիկ հակուստները, կարող եք տեսնել, և հիշեցնեմ ձեզ, որ մեր կողմից ներկայանալով ձեզ կտրվի 10% զեղչ, խանութը գտնվում է Գլենդելի Ամերիկանայում։ Մեր տաղավարում այսօր Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամի հիմնադիրն է, տիկին Սեդա Ղազարյանը և նրա ընկերուհիները, նրա աջակիցները, նրա գաղափարակիցները, տիկին Ալինը և տիկին Զեփյուրը։ Տիկին Սեդա, ես ձեզ կխնդրեմ, որպեսզի դուք ծրագրի ավարտին նորից հիշեցնեք ձեր բոլոր ծառայությունները, որ մարդիկ նորից լսեն, տեղեկանան և մտածեն, թե ինչպես կարող են մասնակցել։ Պրոգրամներ ունենք, անշուշտ, սկսանք մենք մանգաբարդեզ, մենք քյուղի մեջ մանգաբարդեզ ունենք, որ անոնց կաբահովենք իրենց կերագուրը և իրենց ամեն ռիմոդելինգ, ինչ որ պետք ունի, որ բահենք այդ դպրոցը անշարժ։ Վերջը ունենք մայրադունը, որ երեխաները մամաներ կբահենք, ունենք ձերերու կգերցնենք ամեն չորեք շապտի, ոտոյով կհավակենք, կպերենք կգերցնենք, կհակվեցնենք, ետ դուներ կդանինք, վերջ ունինք հարսանեգան հակուստները, ամեն հայրենիքի հարսերը, որ հակուստի բետք ունին, բիդի վսագվին եկեղեցի մեջ հակուստը մեր վրան է, մամային հակուստը մեր վրան է, հարսնակուրերուն հակուստները մեր վրան է, մինակ որ ամուսնանան եկեղեցի մեջ, մենք պրոմոտ կնենք ադիգա, ուրեմն վերշալ ունինք ընտանիքների Sponsor a Family Program, որ ադի մենք ամենա առաջի կործեր ես է, եղավ արդեն 15 տարի ես ադի գնենք, հիմա 63 ընտանիք ունինք, որ գբահենք ադանք $50 են մինչև $150 ամսական, որ գուկա աստեղ tax deductible չեքերը, ամեն թրամը գերտա իրենց, ոչ մեկպան մենք մեջ են չենք կդրեր, մինակ որ ադ երեխ ընտանիքներուն օգնենք։ Նաև կազմակերպում եք… Եվ հակուստներ կպաժնենք քյուղերուն, ադյալ մեր վեցը։ Հակուստեք բաժանում։ Եվ կազմակերպում եք կնունքներ, հարսանիքներ, ձեր միջոցներ։ Այո, ադյալ մեր
բոլորին։ Ամեն օրը պապակի, ամեն մեր աղջիկները պետք է ադի մենդատորի է, պետք է իրենք մասնակցին, որ գարենան Աստուծո ուժով իրենց կյանքի քարը։ Ես ձեզ խնդրեմ ծրագրի վերջին մի քանի րոպեների ընթացքում այստեղ Միացյալ Նահանգներում ապրող Միացյալ Նահանգների կենցաղի բարդությունների մեջ խրված մարդկանց ասեք ձեր խոսքը եւ երբեմն մարդիկ գիտակցելով կարևորությունը այնուամենայնիվ չեն կարողանում մասնակից դառնալ, որովհետև շատ զբաղված են իրենց կենցաղի բարդություններով, խնդիրներով։ Դուք այնուամենայնիվ կտրվել եք այդ ամենից եւ մասնակցել եք, մեկնել եք Հայաստան, ապրել եք այնտեղ, տեսել եք այդ ամենը, օգնել եք։ Ինչ կցանկանաք ասել մեր հայրենակիցներին, որ ապրում են այստեղ։ Ես ամենաշատ կփափակեմ, որ մեր աստեղի հայ ժողովուրդը at մեր ունեցած գարելությունները որ ունենք անգլերենով գսեն take advantage we take it for take you know we take it for advantage you know we take it for granted այդ ամեն օր որ մարդիկ կան որ գերթան օրական ամեն օր $2 50 սենտի կաֆի գարնեն ասենք թե Starbucks-ն ադիգա եթե մեկ կոմ տնելով $5 մեկ ամեն օր եթե ադիգա մեկ կոմ տնեն ամիսը գնան ադիգա հավաքել եւ թեբի անդեղ ըրգել որ ընդանիք մա եւ վստահ լինել որ այդ գումարը իսկապես կծառայի կարիքի մեջ գտնվող մարդու եւ ինչպես եւ ինչպես ես աչկովս տեսա ես աչկովս տեսա դուր համար քացի որբեսի իմ աչկովս տեսնել որ իրականություն է ամեն ինչ կհասնի որ եւ ադանգ է որովհետեւ they have integrity with their integrity they're working եւ փոքրիկ մասնակցություն չկա այսինքն ցանկացած գումար կարող է օգտակար լինել այստեղ այո դիտես ամերիկայի մեջ կսեն you can make a change իրականության մեջ գրնակ մեկ անց երկու անցի յանքին մեջ մեծ փոփոխություն ունել այդ փոքր լումաներով որ գրնակ դրամատրել մեր հայրենիքի երդասարտներուն կամ այս ծրագրին կամ ծրագրի հաջողության համար շատ կարևոր է որ այս ծրագիրը շարունակի երկար տարիներ եւ կգարձեմ որ մեր ամերիկայի հայությունը կամ նույնիսկ փոլոր սփյուռքի հայությունը իրենց փոքր օգնությամբ կգրնան մեծ փոփոխություն անել այո շատ շնորհակալություն եմ մենակ as over ert Hayastan շատ գփափակին որ ertan desnan իրենց աչքով որտեւ մենք Երևանեն մինակ 15 կիլոմետր ենք թեբի Էջմիածին ճիշտ Մուսալերի հուշարձանին դիմացնենք հսկայական շենքի ամերիկյան տրոշակնալ վրան է հայկականնալ վրան է քացեք մեկ հատ մտեք տեսեք որ ցեր աչքով տեսնակ ինչ ենք ասում եւ ամեն մարդ is welcome Pats shelter-ը։ Pats-ը մեր շենքը։ Շատ շնորհակալ եմ ձեզ այդ արքիր զրույցի համար։ Աստված ձեզ օգնական, ինչպես ասացիք, եւ ամեն ինչ ասված է, մենք պարզապես շնորհակալություն ենք հայտնում ձեզ ծրագիրը դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Ծրագրի գլխավոր հովանավոր Flawless Laser Center